Arturin e mi ban avelasnem, ուրեմն դուք տեսաք, որ ինքը ապրիլի 24-ին երբ որ դուրս եկավ, ան մորուկը կպցրած եղավ, օֆիցիալ նամակ եկավ, զգուշացում եղավ, որ քաղաքական ինչ-որ բան է։ Ուղղակի ես ասեցի, ես մեր հարգանքի նշանը քաղաքական չի, բայց բնականաբար, քանի որ նախագան թուրք է, արդեն իրանք ուրիշ ձև են նայում ու գիտեն այդ ինչ ամեն ինչ, Արտուրին մինչև հենացածը եզրափակիչի ինքը մասնակցելուն մտնում են դալիչ, իրան զգուշացում են տալի, որ ընդհուպ ձեռքից ծվեկալ են։ Այդ ժամանակ Արտուրը չուզեցավ ասել, բայց Արտուրը պատրաստել էլի կանելու է, էլի դնելու է, եթե որ այդ մի մեդալն է կվերցնեն, թովեկալ են։ Այսինքն հարցեր կան, խնդիրներ կա, դա մաներ բաները, բայց ինձ կարծիքով պետք է որ իմանանք, ինքը չասեց, ոտն էլ ցավացրեց առաջի օրը, թեթև ցավում է, չէ, չի ցավում, այսինքն այդ տրամադրվածությունը, ես շատ լավ որ իրանք չեն ասեմ, ես իրան չեմ արդարացնում, ինքը գիտի, բայց ես կուզեի, որ բոլորը իմանային այդ ամենը։